Լրատվական ռադիո FM 106.5 Բարի աշխատանքային օր բոլոր նրանց, ովքեր այս ժամին միացել են լրատվական ռադիոյի լուրերի մեծ թողարկումն է եթերում։ Տաղավարում Գարեգին Խումարյանն ու Աստղիկ Հակոբյանն են աշխատում։ Թողարկման մեջ տեղ գտած թեմաների մասին նախ համառոտ։ Ապացուցեք, որ ողջ եք եւ կստանաք ձեր թոշակը։ Թոշակառուները բանկային քարտերից դեռ գլուխ չեն հանել, իսկ հիմա ստիպած են նաեւ ապացուցել, որ այդ քարտը հենց իրենք են օգտագործում, այլ ոչ թե ասենք իրենց թոռուհին։ Քանի դեռ մաբան փաստը գրանցված չի, այդպիսի փաստաթուղթ պահանջելը դա անհեթեթություն է։ Ցելոֆանապատ եկեղեցի։ Սա ժամանակակից արվեստի նմուշ չէ։ Տավուշի մարզում այսպես փրկում են փլվող վանական համալիրը։ Որը թե շարունակվի նայող չլնի, չհետևի, հետս հետե կանդվի։ Նորու մարզում էլ կամուրջներն են փլվում։ Դարպասի գյուղապետն ասում է, կամուրջները փլվում են, մարզպետարանում ասում են տեղյակ չենք։ Չեմ կարող ասել, եթե սպահին ահազանգ բացարձակապես չունեմ։ Սրանք թողարկման հիմնական վերնագրերն էին, մանրամասները հենց հիմա։ Ապացուցեք, որ դուք ողջ եք եւ կստանաք ձեր թոշակը։ Ընդ որում ձեր ողջ լինելու մասին համապատասխան մարմիններին պետք է տեղյալ պահել տարին առնվազն 1 անգամ։ Սոցիալական ապահովության պետական ծառայության կոչն է անկանխիկ ձևով թոշակ ստացող քաղաքացիներին։ Բանկոմատներին ու նորագույն տեխնոլոգիաներին դեռ չհարմարված թոշակառուների համար սա հերթական անակնկալն է։ Սոցիալական ապահովության պետական ծառայությունը պետք է համոզվի, որ թոշակառուն ինքն է ստանում ու ծախսում իր թոշակը։ Բանն այն է, որ արդեն մի քանի տարի է ներդրվել նաև թոշակներ ստանալու անկանխիկ եղանակը, երբ հաստատվեց կենսաթոշակների վճարման նոր կարգը, Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արտուր Գրիգորյանն այն ժամանակ ասաց, որ կենսաթոշակների վճարման նոր համակարգը կօգնի քաղաքակիրթ ձևով սպասարկել թոշակառուին եւ թույլ կտա նվազեցնել կոռուպցիոն ռիսկերը։ Նախարարը նաեւ ասել էր, որ այս կերպ հնարավորինս կբացառվի կենսաթոշակառու վճարող անձ շփումը։ Այս շփումը բացառող մեկամյա միջոցառումներից հետո պարզվեց, որ առաջ է գալիս մեկ այլ խնդիր եւ պետք է համոզվել, արդյոք գումարը ստանում է թոշակառուն, թե նրա փոխարեն դա մեկ ուրիշին է բաժին հասնում։ Եթե կանխիկ եղանակով կենսաթոշակ ստացողին ամեն ամիս տեսնում է վճարողը, փոստատարը կամ բանկի աշխատողը, ապա անկանխիկ եղանակով կենսաթոշակ ստացողն ու վճարողը չեն տեսնում իրար։ Ուստի մեր խնդրանքն է ու օրենքի պահանջը, որ անկանխիկ եղանակով կենսաթոշակ ստացողը տարին առնվազն 1 անգամ այցելի բանկ եւ հայտարարություն տա իր ողջ լինելու մասին, ասում է Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության սոցիալական ապահովության պետական ծառայության մամուլի քարտուղար Արամայի Շահբեկյանը։ Նոտարի կողմից փաստաթուղթը, դա այն դեպքում է, երբ որ անհնար է որ քաղաքացին գնա բանկ։ Չգիտեմ, ասենք հիվանդակամ, չգիտեմ, չի կարողանում գնա։ Ընդ որում, ուրեմն կենսաթոշակառուի կողմից հայտարություն տալը համարվում նաև բանկում որևէ գործարք կատարել, ինչ որ միտեղ ստորագրություն դնել կամ ներկայանա բանկ, որ տեսնեն իրան, որ ինքը ինքն է ստանում, ինքն է ծախսում իր թոշակ։ Դրա համար մենք մի տարի ժամանակ ենք տալիս, մի տարվա մեջ ինքը երբ ուզում է կարա գնա, ասենք առաջին անգամ գնալուց 6 ամիս հետո, 11 ամիս հետո։ Կարևորը այն է, որ ֆիքսեն, որ ինքը տեղը, քանի որ մենք բանկից տեղեկատվություն ենք ստանում, որ այս կենսաթոշակառուին տեսել ենք, այդ պահից սկսած նորից մի տարի ժամանակ է տրվում իրան։ Քանի որ մեր քաղաքացիները անտեղյակ են, այսինքն անկանխիկ կենսաթոշակ ստացողները անտեղյակ են դրա մասին, մի տարի չեն գնացել, հիմա էլ ասենք կան, չէ՞, մարդիկ, որ անհնար է իրանց բանկ գնալը, դրա համար այդ խնդիրը առաջացել։ Հիմա իրազեկում ենք մարդկանց, որ իրանք տարին գոնե 1 անգամ գնան ներկայանան բանկ, այդ պահից սկսած էլի տարին 1 անգամ։ Ինչպես է լուծվում են մարդկանց հարցը, ովքեր որ բացակայում են հանրապետությունից ու ստանում են դակուտակային։ Օրենքի փոփոխությունը տեղի ունեցել, միջև ուրեմն մայիսի 5-ը մենք տալիս էինք կենսաթոշակ 3 տարի կտրվածքով։ Այսինքն, եթե ինքը 3 տարուց ավել էր գտնվում հանրապետությունում, 4 տարի, 5 տարի, հա, մենք տալիս էինք իրա վերջ 3 տարվանը։ Իսկ նոր օրենքով, այսինքն օրենքը նույն օրենքի փոփոխությունով, կենսաթոշակառուն ստանում է իր կենսաթոշակի վերջին 1 տարվանը։ Նախարարության խնդրանքի մասով կարծես թե ամեն ինչ պարզ է, իսկ ինչ անեն այն թոշակառուները, ովքեր ի վիճակի չեն տնից դուրս գալ, հիվանդ են եւ խնամողել չունեն։ Մենք դիմեցինք Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպություն, որի շահառուների մեծ մասը հենց թոշակառուներ են, ովքեր չունեն խնամակալ։ Կազմակերպության իրավախորհրդատու Ալլա Հարությունյանն ասում է, որ այս դեպքում կազմակերպության շահառուներին իրենք կօգնեն, բայց այնտեղ մեկ այլ հանգամանք էլ կա։ Ըստ իրավախորհրդատուի, առհասարակ անհեթեթ է մարդուց իր ողջ լինելու մասին փաստաթուղթ պահանջել։
Պետականորեն չի կարելի սահմանել մի նորմ, որը կվիրավորի մարդու արժանապատվությունը, այսինքն չի կարելի մարդուն պահանջել փաստաթուղթ իր ողջ լինելու մասին, քանի դեռ մահվան փաստը գրանցված չի, այդպիսի փաստաթուղթ պահանջելը դա անհեթեթություն է։ Եվ նաև մեկ այլ խնդիր կա, որ իրանք անկողնային հիվանդներ են, մեծ մասը դժվար են շարժում, սահմանափակ շարժվող մարդիկ են, որոնց այդքան փաստաթղթեր հավաքել ու ներկայացնելը կարող է երկար ժամանակի խնդիր լինել և գումարած ֆինանսական ծախսեր այդ ամեն ինչին, որ կենսաթոշակառու մարդու համար ավելանում է նաև մեկ ֆինանսական խնդիր, դա է նոտարի կողմից վավերացվող փաստաթուղթը, որ ինչպես գիտենք բավականին թանկ է այսօր։ Իսկ անկողնային տարեցին ընդհանրապես հնարավոր չէ տանել նոտարական գրասենյակ կամ տեղափոխել կամ տեղաշարժել, այդ դեպքում նոտարի տուն ծառայությունը շատ ավելի թանկարժեք է դառնում, ու այդ ամեն դժվարությունները կենսաթոշակառուն պետքա կրի ապացուցելու համար իր ողջ լինելու փաստը։ Դրա փոխարեն կարելի էր կազմել մի ընդհանուր բազա, որտեղ մավան, քանի որ մավան փաստը գրանցում է և մավան վկայական է տրվում, այդ ընդհանրապես այդ բազայից իրանք ստանային ինֆորմացիա մահացած մարդու վերաբերյալ։ Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սոցիալական ապահովության պետական ծառայության մամուլի քարտուղար Արամայի Շահբեկյանն էլ ասում է, որ իրավական ձևակերպումն է այդպիսին և պետք չի կենտրոնանալ ողջ բառի վրա։ Հնարավոր չէ, որ ինչ-որ ուրիշ մեկը ստանա, քանի որ քարտովա չեն տեսնում են քաղաքացուն, մեր խնդիրը այն է, որ քաղաքացուն տեսնեն, որ հասկանանք ինքն է ստանում իր կենսաթոշակը։ Անկանխիկի դեպքում մենակ այդ խնդիրն է, ինքը ներկայանաբանք այդ ողջություն բանի վրա պետք չի խորանալ, են ինքը ուղղակի գա ներկայանաբանք հաստատելու համար, որ ինքն է ստանում իր կենսաթոշակը, ինքն է ծախսում իր կենսաթոշակը։ Եթե թոշակառուները հետագայում այս որոշման հետ կապված խնդիրներ ունենան և տեսնենք, որ իսկապես այս բոլոր թղթաբանությունները բարդություններ են առաջացնում նրանց համար, կարող ենք դիմել նախարարություն, ասում է Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի մամուլի խոսնակ Նաիրա Կարմիր Շալյանը։ Միայն թե խնդիրը հստակ ձևակերպելու համար Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին թոշակառուների օգնությունն է պետք։ Ես կխնդրեմ, որ որևիցե մեկը կամ ես մոտ դիմում գրի այդ հարցով, որ մենք կարողանանք վարույթ սկսել արդեն ուսումնասիրել այդ գործը ու համապատասխան մարմիններ հարցումներ ուղարկենք։ Դիմում լինի, արդեն մենք կարող ենք վստահ ուղարկել հարցումներ, էլի ասես ոնց որ ինքը դու ձևակերպում ես ճիշտա խնդիրը, բայց ինքը խնդիրը հստակ չի, ասենք մեր նախաձեռնությամբ, որ սկսենք դեղ դիքը ուրիշ հարցեր ա էլի առաջանում։ Դժվար չի, նույնիսկ եթե չեն ուզում գան հասնեն գրասենյակ, ինչ որ մեկը զանգի 116, ուղղակի զանգեք այնտեղ, խնդիրը բարձրացեք, մեր մոտ արդեն դա կձևակերպի ու դրա վրա վարույթ կհարուցվի։ Մոտ 2 ամիս առաջ լրատվական ռադիոն անդրադարձել էր Երևանում թալանվող արցանների խնդրին, մասնավորապես Տորքանգեղի պղնձաձույլ արձանին։ Այն ժամանակ քաղաքապետարանից մեզ ասացին, որ Տորքանգեղի արձանը շուտով կվերակառուցվի, իսկ հետագայում նման միջադեպերից խուսափելու համար պղնձաձույլ արձանների հարակից տարածքում համապատասխան լուսավորություն և պահակներ կլինեն։ Այս խոստումները դեռ չէին հասցրել իրականանալ, երբ հայտնի դարձավ, որ դեռ 2 տարի առաջ մասամբ թալանված Դավիթ Բեջանյանի հավերժության ժապավեն քանդակից շատ քիչ բան է մնացել։ Արցանի հետ նամասն ընդհանրապես չկա։ Ինչպես մեզ հետ զրույցում պատմեց Դավիթ Բեջանյանի կինը Նաջեժդա Սարգսյանը, այս պատմությունը նոր չէ։ Արցանի ոտքերի մասն անհետացել է դեռ 2 տարի առաջ։ Ինքը այն ժամանակ եւ հիմա էլ դիմել է նախարարություն։ Ասել են, որ կուսումնասիրեն տեղի ունեցածն ու կպատասխանեն։ Հարցում եմ արել, ինչպես պետք է այս հարցի լուծումը լինի։ Ինձ ուղղակի ասել են, որ պետք է սպասենք, որ տեսնենք ինչ է, ով է արել, այսինքն աշխատանքներ են տարվում։ 2 տարի առաջ էլ այդ հարցը դրված էր, որ ինչպես պետք է արվի, մաս-մաս թալանելը, չգիտեմ, նախարարությունը ինձ ասեցին, որ իրանք պետք է վերլուծեն, որովհետև դա պատկանում է, չգիտեմ ում, չեմ իմանում, իրենք ասեցին, որ մի 2-3 օրում ինձ պատասխան կտան, թե ինչումն է բանը։ Մշակույթի նախարարության հուշարձանների պահպանության գործակալության հուշարձանների պահպանության բաժնի պետ Սուրեն Շաքարյանն ասում է, որ իրենք ուշադիր են, հսկողությունն էլ սահմանված է, բայց նման դեպքերից խուսափել միևնույն է չի հաջողվում։
Նախկինում որ ոչինչը փոքել էին, դիմել էին ոստիկանություն եւ ոստիկանությունը հայտնաբերել էր հանցագործներին, դրանք դատապարտվել են համապատասխան օրենսդրության։ Այս նոր է կատարվել դեպքը, աստորեն նորից դիմել են ոստիկանության, կատարվում է քննություն այդ հանցագործներին գտնելու ուղղությամբ։ Ավելին իհարկե դերերս տվյալների չեն տիրապետում, հենց որ պարզ լինի, թե ինչա քննությունը շարունակվում։ Պարոն Շաքարյան, մենք էլ այսպեսի մի հարց, վերջերս հա շատ են նման դեպքերը, ինչ որ քայլեր ձեռնարկվում են հսկողություն սահմանելու կամ համապատասխան լուսավորություն ապահովելու հետ կապված։ Հսկողություն սահմանված է, քանի որ գոյություն ունի կա Մշակույթի նախարարության ենթակայության պատմամշակութային արխիվի թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայություն, պետական ոչառակային կազմակերպությունը, որը ունի պահակների մի ամբողջ կազմ, դրանք շատ չեն, քանի որ կապված է ամբողջը ֆինանսավորման հետ, բնականաբար մեծ թվով աշխատակիցներ պահել հնարավոր չի, որտեղ 24,000 հուշարձանների հսկողությունը իրականացնել բարդ խնդիր է, եւ այդքան պահակներ հնարավոր չի դրանց վարչատրությունը ապահովել։ Այնուհետև այդ պահակները կան եւ հսկողությունը սահմանված է։ Դեպքեր իհարկե լինում են անբարեխիղճ քաղաքացիների, չգիտեմ, այսօր գուցե ասենք սոցիալական ծանր վիճակում գտնվող անձանց հափշտակման պատճառով, բայց որ վերահսկողությունը կա եւ մենք հետեւում ենք հուշարձանների պահպանության, դա միանշանակ է։ BBC-ի միանգամից երկու ուշագրավ հետաքննություն, մեկը բավական զավեշտալի է եւ կապված է Ուկրաինայի ազգային օլիմպիական կոմիտեի հետ։ BBC-ին պարզել է, որ կոմիտեի գլխավոր քարտուղար Վլադիմիր Գարաշենկոն սև շուկայում Լոնդոնի օլիմպիական խաղերի տոմսեր է վաճառել։ Ուկրաինայի օլիմպիական կոմիտեի նախագահ Սերգեյ Բուբկան, ով գտնվում էր Կանադայում, զանգահարել է Կիև եւ գործից հեռացրել Գարաշենկոին, իսկ Գարաշենկոն այդ պաշտոնում էր արդեն 15 տարի։ Իսկ ամեն ինչ սկսվել էր այն պահից, երբ BBC-ի թղթակիցները ներկայացել են որպես Մեծ Բրիտանիայում տոմսերի ոչ պաշտոնական վաճառքով զբաղվողներ եւ Գարաշենկոից 100 տոմս են խնդրել։ Նշենք, որ Մեծ Բրիտանիայում գործող օրենքի համաձայն սև շուկայում օլիմպիական խաղերի տոմսի վաճառքը քրեորեն հետապնդելի է։ Իսկ ահա հաջորդ հետաքննությունը BBC-ի թղթակիցներին Եվրատեսիլ երկի մրցույթի հետքերով բերել է Ադրբեջան։ Եվրատեսիլի կեղտոտ գաղտնիքը, այսպես է կոչվում կես ժամանոց ֆիլմը, որի ընթացքում հետաքննող լրագրող Փոլ Քենյոնը ցույց է տալիս մրցույթը հյուրընկալող երկրի իրական դեմքը, խոսելով Ադրբեջանում տիրող բարքերի, միապետական կառավարման կրիմինալ համակարգի, Ալիևների ունեցվածքի, Եվրատեսիլը որպես ահաբեկման գործիք օգտագործելու եւ լրագրողներին ճնշելու մասին։ Հեղինակը խոսել է նաեւ Հայաստանի այս տարվա մրցույթին մասնակցությունից հրաժարվելու մասին։ Տեսանյութում շեշտվում է, որ Ադրբեջանը քաղաքական աստառ է տվել մրցույթին։ Քենյոնը նաև նշել է, որ ադրբեջանցիների համար մեծ ռիսկ է անգամ թշնամու օկտին քվեարկել է Եվրատեսիլում, եւ որպես ապացույց ներկայացվում է Ռովշան Նասիրլիի հետ հարցազրույց, ով պատմում է, որ նախորդ Եվրատեսիլի ժամանակ Հայաստանի մասնակցի օկտին քվեարկելու համար իրեն ճնշել են ու վախեցրել են Ադրբեջանի ազգային անվտանգության նախարարության աշխատակիցները։ Հետաքննող լրագրողը նշում է նաև, որ Հայաստանը հենց անվտանգության երաշխիքներ չունենալու պատճառով է հրաժարվել մասնակցել ակվում կայանալիք մրցույթին։ Տավուշի մարզի Աչաջուր գյուղի բնակիչներն իրենց գյուղից 3 կիլոմետր հեռավորության վրա գտնվող հայկական միջնադարյան ճարտարապետության լավագույն նմուշներից մեկը, մակարավանքը փրկելու համար պայտաթափ լեռան լանջ են տարել մի քանի մետր պոլիեթիլեն, ցելոֆան ու դրանով ծածկել են եկեղեցու տանիքը։ Բնականաբար ցելոֆանով վանքը փրկել հնարավոր չէ, մակարավանքի որոշ հատվածներ փլվել են։ Քարերն էլ թափվել են գավիթի վերևի աճ անկյունից։ Աշխատանքային շրջայց կատարելիս այս մասին իմացել է Տավուշի մարզի պատամշակութային արքելոց թանգարանի պահպանության ծառայության գիտական աշխատող Վարդան Ասիլբեկյանը։ Վանական համալիրը վատ վիճակում է, որ այդպես շարունակվի, նայող չլինի, չհետևի, հետս հետ է կքանդվի։ Նու արդեն քանդվում է, քարեր են ընկել, նկարահանել ենք, այնտեղ բեկորներ կա, որ ընկել է, ու շարունակում է, ցելոֆանով ծածկված, որ մեջը չկաթի, ոչմ շատ գործ կա անելու, անհապաղ վերանորոգել է պետք, թե ճանապարհները, թե հենց ինքը վանական համալիրը։ Ըստ մասնագետների այդ խորհրդատվության, սրտից տակությունից սենց քարերը տրակել են, քանդվել էլի, դե հին շինանի թերը ամբե արդեն ժամկետ անցնում ավերջը, տեղ վանական համալիրի քահանանները բանը դրա մասին երեկացնեն, մայրաթուրը շմիացնին եւ այլն եւ այլն։ Պարզապես մեր հսկողության տակ պետքնի նայենք, չպակասի, չգողանան, չտանեն։
Վարդան Ասիլբեկյանն ասում է, որ նախկինում որոշ անհատների աջակցությամբ սյուները կապել, ամրացրել են, բայց դա խնդրի լուծում չի կարող լինել։ Եթե միջոցներ չձեռնարկվեն, մի օր սյուները ուղակի կփլվեն։ Բացի այդ, վանական համալիրի մոտակայքում խաչքարեր կան, որոնք չեն համապատասխանում պետական ցուցակին։ Դրանց մի մասի բեկորներն են մնացել և դժվար է պարզել, թե բեկորը որ խաչքարից է։ Պարզվում է, մշակույթի նախարարությունում մակարավանքի մասին գիտեն, բայց պատրաստվում են դիմել եկեղեցուն։ Նախարարությունը միջոցներ չունի, վանքն էլ եկեղեցու ենթակայության տակ է, ասում է մշակույթի նախարարության հուշարձանների պահպանության գործակալության հուշարձանների պահպանության բաժնի պետ Սուրեն Շաքարյանը։ Վանական համալիրը գտնվում է Հովասարքի տարածքում և վտանգ է ներկայացնում դա վանական համալիրի կառույցների համար, բայց վանքը ոչ թե փլվել է, այլ առանձին հատվածներից քարեր են թափվում։ Այստեղ կային մազանոթային ճաքեր, որոնք մի փոքր աշխատում են այդ կապակցությամբ։ Իսկ վանքը վերանորոգվել է խորհրդային տարիներին, և դեռ 80-ական թվականների վերջին նպատակ կար նաև շարունակել վերականգնման աշխատանքները ավելացնել, միայն թե ներկայումս այդ հարցը քննարկման փուլում է գտնվում։ Իրավիճակին ծանոթ ենք, որտեղ 3-4 տարի անցած քննարկումա և դրա տեխնիկական վիճակի վերաբերյալ տեղեկություններին տիրապետում են։ Ուղղակի նույնիսկ հարցերը քննարկում են, թե ինչ կարգով կարելի է հողասակը կանոնացնել։ Եվ մի հանգամանք էլ կա, որ վանական համալիրը հանձնված օրեն Մարիաթոս ու Պեշմիածնին փաստորեն նրանց տնօրինության տակ է գտնվում վանքը, և իրենք պիտի նախաձեռնեն այդ աշխատանքների իրականացումը, որտեղ մեզ համար խիստ կարևոր է նաև Հայաստանի Հանրապետությունում գտնվող մնացած հուշարձանների վերականգնումը, որոնք ամենևին տեղ չունեն և պետական հոգացության տակ են։ Այդ դեպքում պիտի լավագույն տարբերակ կլինի, որ եկեղեցին ինքը ֆինանսավորի, քանի որ իրեն է հանձնված։ Մնացած դեպքերում մենք ասում ենք, հոգում ենք պետական հոգացության տակ գտնվող հուշարձանների վերականգնման աշխատանքները։ Լրագիր AM-ի մեր գործընկերները նախորդին գրել էին, որ Լոռու մարզի դարպաս գյուղում 2 կամուրջ է վնասվել օրեր շարունակ տեղացող անձրևների պատճառով։ Դարպասի գյուղապետ Սամվել Ավետյանը մեր գործընկերներին ասել էր, որ գետը հեղեղվել է, ինչի հետևանքով փլուզվել է կամուրջներից մեկի արգելապատնեշը։ Նա ասել էր, որ կամուրջներից յուրաքանչյուրի վերանորոգման համար 30-ական միլիոն դրամ է պետք, և դրանք դեռ պետք է 2 տարի առաջ նորոգվեին։ Այն ժամանակ վթարայնության աստիճանը գրանցվել էր 2-րդ կարգի, բայց կառավարությունից իրենց նամակ են ուղարկել և ասել, որ տնտեսական ճգնաժամի պատճառով նշված խնդիրը դուրս է մնացել օրակարգից։ Կամուրջներին պատճառված վնասը ճշտելու համար զանգարեցինք Տավուշի մարզպետարանի քաղաքաշինության վարչություն։ Վարչության պետ Վարդան Գևորքյանը պատասխանեց, որ իրենք տեղյակ չեն ու անգամ ահազանգ չեն ստացել։ Բայց ինչ որ խնդիր իմ մեր մոտ ահազանգում է, ահազանգող առայժմ չի եղել, դրա մասին ինֆորմացիա ինչ աղբյուրներից է գրված, չէ՞ հետաքրքիր։ Գյուղապետարանից են փոխանցել Սամվել Ավետյանը։ Հա, գյուղապետի ազգանունն է։ Գյուղապետը կարող է ինչ որ մի փոքր բարձր ջուրա տեսը գրել, չեմ կարող ասել, ես այս պահին ահազանգ բացարձակապես չունեմ։ Թողարկման այս հատվածում ձեզ ենք ներկայացնում են ներքաղաքական մեկնաբան Հայկու Հիմինասյանի հարցազրույցը։ Հայկուհին զրուցել է քաղաքագետ վերլուծաբան Լևոն Շիրինյանի հետ։ Իսկ մենք Գարեգին Խումարյանն ու Աստղիկ Հակոբյանը ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Հաջողություն։ Այսօր մենք տեսնում ենք մանր ազգայնական, իրենց ազգայնական համարող ուժեր, տեսնում ենք հայազն միություն, մեկ ազգ, տեսնում ենք ամենատարբեր ազգայնական միությունները, Սարդարապատ շարժումը եւ այլն եւ այլն։ Ազգայնական ինքը նշանակում է, որ արդեն այդ ուժը ազգի համար է ինչ որ բան ուզում անել, սակայն 3 հոգով համենայն դեպս տվյալ ուժերը ոչինչ անել չեն կարող, մինչեւ հիմա դա ենք տեսել։ Արամ Մանուկյանը կարողացավ անել, ինքը վճռական անհատ էր պատմության մեջ։ Ձեր կարծիքով ինչու այսօր նրանք իրենց անձնական, իրենց միջ անձնային հարաբերությունները մի կողմ չեն դնում ու ինչ-որ շուրջը իրանց ազգայնական համարող մարդկանց, ինչի միավորում չկա այս ազգայնական դաշտում։ Դուք տեսնում եք այսօր չնայած այդ ազգայնական ուժերին, թե իրանք ուղղակի ասում են, որ իրանք այս ազգայնական։ Ես այդ պատկերացումն ասեմ այսպեսին, երբ որ պետություն չկա, կարող են այդպես տարբեր խմբավորումներ լինել, թող լինեն, տվող ճյուղերը, պետության մեջ էլ ողջ ճյուղերը, դա ոչ չնաշու դրանք քաղաքացական հասարակության տարրեր են, չէ՞։ Բայց մեր խնդիրն է, որ պետությունից պահանջելն է, մենք ունենք մի առավելություն, ասենք, չասենք ամերիկացիների համեմատ, բայց շատ-շատ ժողովուրդներ, որ անհամեմատել է, մենք ունենք պետություն, պետական կառույց, իշխանություն, զինված ուժեր,
Ասենք մենք պետք է տրանսֆորմացվենք այս հարաբերությունների մեջ, ոչ թե հույսներս տանենք 4 հոգի ազգայնական են թե չէ։ Պետությունը ինքը պետք է լինի նորմալ պետություն, հիմա ազգայնական կասեք, դեմոկրատական կասեք, չգիտեմ, ռամկավարական կա, հարց չի։ Այս պետությունը պետք է վերածվի այն պետությանը, որը մեր իդեալն է։ Իսկ մեր իդեալը մշակութային առումով Բակրատունյաց եւ Հայաստաններն են։ Գիտեք, այս առաջին հանրապետությունն է, սա պետք է վերածնվի, այդպես է։ Համաշխարհային պատմության մեջ եզակի դեպքերից է պետություն ունենալը, որտեվ աշխարհում 100 հազարավոր ժողովուրդներ կան, դրանցից շատ քչերն են պետականություն ունեցողները։ Հիմա մենք ունենք դրանք, չէ՞, ինչի մասին է խոսքը, ուրեմն այդ կառույցը մեքենան, պետությունը մեքենա է, չէ՞, այդ մեքենան պիտի ստեղծել, վերաստեղծել, որտեղ տա կա բարոյականացնել մինչև վերջ եւ հայության միջից հանել մի բան, որ քաղաքականությունը անբարոյականություն է։ Քաղաքականությունը շատ ազնիվ բան է, քաղաքականությունը շատ բարոյական բան է, բայց նրանց համար, ովքեր ուզում են ազգային պետություն առաջացնեն, ովքեր ուզում են հայրենիք ստեղծեն, ով է այդպես բանը կլիշեներ կան, տարածվում են էլի իբրտե Եվան, մենք ազնվականացնենք մեր պետությունը, այնտեղ այդ նույնիսկ այդ մարգինալ ձեր ասած այդ տարերն է չեն լինի, որտեղ կարեկը չի լինի, չէ՞, կլինի քաղաքացական հասարակություն եւ այլն, եւ մեր ժողովրդին անընդհատ պիտի հիշեցվի, որպես մասնակետ եմ ասում այս բարակայում, որ ինքը բազմաթիվ անգամներ աշխարհի բազմաթիվ վայրերում նույնիսկ իր եզակի դեպքի հայրենիքից դուրս ստեղծել է համաշխարհային պատմության չափորոշիչներով առաջադեմ մի պետություն, ասենք Կիլիկյան Հայաստան, Հայաստանից դուրս է, չէ՞, սա աշխարհի լավագույն եւ առաջա եվրոպական տիպի իսկական պետություն է, մեր ժողովրդին իր պատմական անցյալի հերոսական դրվագներով մեկ եւ երկրորդը պետականաշինական դրվագներով շատ պետք է հիշեցնել, որտեւ եւ սովետական պատմագրության այդ խեղաթյուրումները, աղճատումները եւ այն պետք է նրանից հեռու պահել։ Եվ ժողովուրդը կարծում եմ այս դեպքում ձեր ասածը կլինի, որ ներքին զանգվածը շարժվի, անպայմանորեն պետք է շարժվի։ Եվ պետք է իմացվի, որ մենք պետք է մնանք, չէ՞։ Հիմա, այսպես ասեմ, էլի Կոմիտասի ժառանգության, Դավիթ Անհաղթի ժառանգության տերը պիտի մնա, թե չէ, այս շորտն է, չէ, ես էս բանը չեն, մականուն եւ այս ամոթել է, չէ, վերջին հաշվով ի՞նչ, եւ եթե դրան էլ սահման կա, այսինքն սրանք պիտի գիտակցվեն, գիտակցության հարցը եւ դաստիարակության հարցը եւ պրոպոգանդայի հարցը, չէ, նաեւ, նաեւ այսպիսի մի բան կա, գիտեք ինչ կա ասում, բանով, որ վերջին հաշվով այդ նյութականը լավ ինչ կան կարելի, ասենք հարստանալ, ես միշտ այսպեսի բան եմ մտածում, ասենք Հայաստանում օլիգարխ ասենք, չէ, պես թշնամանքը չեմ ընդունում շատ, հիմա ենթադրենք ինչ կան քանակական իմաստով պայմանական, ինչ կան օլիգարխ լինես, որ անգլոսաքսերի մի օլիգարխի մի տոկոսին կարողանաս մոտենաս, որտեղ նրանք աշխարհին տիրում են, ասի ինչ կան, ինչն է չափը, որն է դրա, ուրեմն պիտի կարողանալ այս չափը այդ նորմալ հարաբերությունների մեջ դնել։ Հետել ես ասում եմ, որ հետևյալի մեջ է, ես ընդրաշավը մենք ձեզ հետ զրուցել ենք, ես ընդրաշավ ինձ ավելի համոզեց, որ Հայաստանի հիմնական խնդիրը որպես պետության ոչ թե քաղաքացական հասարակությունն է, որ գեյպարատներ սկսեն, այլ Հայաստանի հիմնական խնդիրը իրավական պետություն ստեղծելն է, ստեղծեք իրավական պետություն, վերնախավտաբդի որդեգրի իրեն սահմանափակի և չսպասելով, որ անպայման վարորդների գործատուր լինի, որ իրենք չապավորվեն։